Բարև ձեզ, ձեր հետ էլի ֆոլերն է, հիմա մենք խաղալու ենք, պաբջի, ինձ խաղա, այեք, այսօր, ես ուզում եմ առաջ տեղը բռնեմ, ստենք ինչ տոր բաներ կա, ես ինչ ուրդազո բանա, դստնեցնենք, լավա չէ, Հենց լավ է հաստատ լովը, լավ, բայց իմա իմա եսը, նա վերներ եմ, որվա, վերցրինք, մերսի, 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 ես ենք վերցնում, հիմա ես ես սիստեմ, ես ունց եմ խաղում, հապ, չի չու, լավ ապշում, գնացինըք, ավակվում են, Դարվող տենակ իշկան մարդա այսըք Մա ինչի չեն հավակվում մարդիկ Ես եք նամ շոպերի Իբան բաց ենք Սնենք ես որ ինչ էրք Միաց սունդու չարը բացենք Ուես ընձ բան չունեի Ինքը գիտես ինչ Գիտես ինչ ինչ լավնա Սովորական ես չ Սմարդիկը լան մի ռուպե հավակվում են Բայց հավակվում են Սնայք Ուսենց բախենալու ինչ որ դիմակա, բայց իմը ես սիա, հիմա որտև ժամանակով այս չեմ կրող ուրի բան վերցնեմ Ես չուն հավակվում արդի Սա հավակվեն Շրինչ Ինչ ես սիշայցի, ես ես ինչը, ագնացինք ասել, ագնացինք, երեկ ավրի երկար էինք սպասում, երեկ ռոպե սպասում էինք, իմա մի ռոպե, չպի դար միշկա, առաջի անգամ այմ կանալի մեջ այս անասունությունը, Ես հետ կան հաճեպ զիմ, պաբջին դաղսացին խաղա, եսը խաղամ դրամ ինչը իրանիս ներկայացնում ես հանտերությունը Հիմարությունը Չյո, հայտնի վնքում լավ է խաղա, բայց ասում մենակ Սկզբից գրավիկան դուրս եկավ Ես դեկ այլ ավտոմ ավտոք լպասի, ես է գայամ, ու ջան, կայվոտ խաղապ է, ես երբ եք չի խաղացը, դավ գնար, չկան գնար, ես դեկ այլ ավտովը կցվել չեմ մանում, ես չեղա, ալալավ, հիշեց ես խաղեմ, որ սամարդով թարնում ես, ընգնում ես պարաշուտով ու սկսում ես ինչ-որ ռեսուրսներ հավակել, հասկանում եմ, հասկանում եմ, բայց ես մի բան չեմ ասկանում, ոյնակ խեն մի սամարդոտի մեջի մարդիկ, իրար հետ սկրվում ոյնակ էտի շա Պարաշուտում, չէ մեր կամանդոս ախ պարաշուտով այդի կայվը Թանք մի կիչ ընեն ստեղ, որ մի կիչ շատ տաները լինի Ես հիշա ես խաղը Շուտ բանիս չէի խաղաց է Համետ տաչկայի մոտ եմ կաղնի ավտո մեկենայի Ու, գլխագած պոխված զարավ այս ենց, նա վերցում ենք, սախ վերցում ենք,
Ես իշտ գիտեմ ընկերները դավաճաներ են լինում, так что զգույշ կարամ ասնեն ինձի զգույշ եղեք, զգույշ եղի։ Ես էլ լսում եմ հելի։ Ой, рюкзачок, ой, какой хороший, ես ինչ լավ рюкзачока, ույույույույույույ։ Բաց ենք անում, լավ միք չէ ես տանից մի բան կգողանեմ, Դե բան չկար, հետաքրքիր է, բայց մի բան լինում է, կամ ինչ-որ բանկա է լինում խմելու համար, կամ չգիտեմ, այդ ձեր բաներ է լինում է, բայց չկար, ինձ է դա պետք է, վատ բան չի, ու կայֆ, էսի կվերցնեմ արդեն, կրծնում է, ու գնացինք ստուց, որտև հաստատ ստեմ մեկնում մեկը պտի լինի, ես չեմ յուղում, ով, ես հաստատ չգիտեմ, ով, բայց մեկը, հաստատ ես տների մեջ ու գալու, ու ինգերներս քաքի մեջ են մտե, ու կակոյ խարոշի ռուկզաչոք, ես ինչ լավ ռուկզաչոքա, զվանով ատես, նայք ինչ լավ նոր հորը սարև, հելստե նայք, ինչ հավեսը, դնա շատ բանա տեղավորվում մեջը, դեզիք խնդրեմ, մորացա դեզի խնդրեմ, լայք դնեք ինձ, բաժանորդագրվեք իմ կանալի մեջ և կոմենտների մեջ գրեք ինչ է ձեզի դուր գալի PUBG, Brawl Stars, Craftman, թե ինչ-որ լուբո ելի խաղ, գրում եք կոմենտներում, մորաց հավտոս, գրում եք կոմենտներում, ես է ձեր այդ սեմայով անում եմ, նացին գեն ավտոն, ես ավտոն, Ավտոն, ես անստեմ, ու, կակույ խարոշի ինքի, զգացել եք ես միշտ բարերիս հուսերն եմ խոսում, որտև որ իմ վիդյոններից կեսը մի քիչ նայեք գոն է, դու կզգակ որ ես, դեպ չվկաց է, դու ինձ է խպում ես, սատկի, առաջին քիլս, ես որվա, դավայ քիլոգ, ուր է տետում, քիլոգ, Սկան կրակում եմ վրեն չի մերնում ես ամտերը, սատկի, յոպ, տուպ, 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 ահան, պոշի մինացուն է, սատկեցա, չնայց ուր է ավտոս, ուր է ավտոս, հեն ավտոս, գրացինք, ես որ ես ձեզիք խնդրեմ մի անգամ էլ իմ, իմ կանալին բաժանորդագրվել, սխմել կոճակ, որը լայք հատանում, ես սխմել կոճակ կալակոլչիկը, որ զանգակ, որ բայց չթողեք ոչ մի հավես վիդյոներ, հանկարծ բայց չթողեք իմ կանալի ոչ մի վիդյոներ, նացինք դե, համեք է պատիլիցյա տվեք հում կարակ, գնացինք այստենց եմ ես սիրում գտխշել, ես աստնայք ինչ ենք անում, եկանք ստեղ կանգնենք, ստեղ կանգնեմ, դուրս կգամ, սկսեմ նայր, ու լալա, ոչ բան չկար է, ահը, սկացա, դակ, ինձի իմ վրայ այկ ես, հասկացա ես, ես կան արդեն հասկացա, Մեկ, սե գրանատա մետով պտիում, երկու հոգով վերես այկ եկ է, սրա համար ինձ խնդրում եմ, բոլորը դը լայք դերեք, խնդրում եմ, լայք, սենց հավես կատկայի համար, հորը սարև, ես ինչ ինք անում, հորը սարև, ես ինչ ենք անում, արա, Հել է նայս, սաղի մոտ է այդ լի չեպ կանք, որս ես լավ զենք այս չում ժիգում, չկամանց աղպում, բայդ ուժեղ աղպում, լավ, դավ այդ մի ատ եսի անենք, մեկ է եսի խմենք, բաց ենք խմենք, իս արդեն երեկ հատ բարս եմ սպան է, ուղ, ի ուզեք երորդն է տենակ, խնդրեմ,
Stopp. Du in deres Rappum, ha? In deres Rappum. Da geht's auch rein hin. Es ist hier gehört. Brna, was? Ja, die Barrar. Oder? Wo ist die Frankstadt gehen, die da Jamanakin? Oh la la, ist ich kann laufen, ist da weg. Ich kenne so genau, sind sie doch hier, waren auch sehr geliebt, gerade genau, seit ich nicht. Բայց կմեռնի ժամանակի, որովհետև արդեն իրան կրակել եմ բայն։ Գնացինք։ Ուի գնացինք։ Ուրա է դի, չորորդը, չորորդին բան տակ են դրեն, իրան լիչեպ կայա պետք։ Չորորդը ես իմ ուրա, ես է գիտեք ին տակցիկ ամար որնա։ Ես սիրում եմ միշտ կրուգի մեջ մնամ, այդ կրուգը որ կա, այդ Казови круга инча. Да неужели? Сима герочна, что ли? Гереса? Ага, гереса. Пчшмат карагин курен. Парнец стелес. Так че сказать своенька има герочи вообще-то, а? Эй, гана, нервайный наек. Фэнс, ангел, че под кафпан, или сейчас я, ну, мы сейчас которву. Ведь это в целом барне время с нервой нас. Гана, да. Базанки стоят. Паханг, паганг, бля. Мидзев петка, мидзев хэти витькам. Кухкиц хапес тэчэс эс шильни артэн. Има наэг, ясэ сэн хапэм. Эти сад кума, бас мэнг карву мэнг. Мхантарэм, элэ каракка, эси чан асуна. Тра-ля-ля, караки, тэна кишка на каракелу. Ой, хапума. Стэганг. Ахкаванг. Эйсте миде. Чисте капну майда ударны рэнзи. Уэ, шингер, а чем джогум? Анна суна, ангер чи. Мерн кареса. Чи вате. Чело, кесо вра врейс каннер. Чере фулернер. Полорин хачо.